Երևանի խորհրդանիշը դրանք երևանցիներն են, որովհետև առանց երևանցիների այդ մեծագույն ջերմության անհնար է պատկերացնել քաղաքը, ուր գնում է, ինչ մեծ շինություն ուզում է տեսնես, բոլոր այդ ժպիտները արհեստական են, այստեղ մի ուրիշ հանդարտություն ես տեսնում, մեր բրենդը մենք ենք երևանցիներս, ովքեր ստեղծում ենք այս գեղեցիկ քաղաքը։ Վերջում կկատարի մեզ համար Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի երգչախումբը ձեր ծափահարություններով։ Մենք ձեզ շատ սիրում ենք, մեր շատ սիրելի Երևան։ Համեցեք։ Շատ նուրը լավ առաջարկություն արեց, հիմա բոլորով կարող եք գալ կենտրոնական հատվածում, մենք սելֆի անենք եւ դրանով էլ ավարտենք հաղորդումը։ Խնդրեմ, համեցեք, պարոնայք, դուք էլ կտակ եւ ընդհանուր մենք կանենք նկարները փոխարինակ։ Այո, մենք բոլորով։ Բայց մի հատ նայեք, հետո բոլորով արդեն առանձին կնկարեմ։ Արաբական պարերի առեղծվածն ու պարուհիների ճակատագրերը։
մերկապարն արվեստ դարձնող ամուսնական զույգի անզուգական շոուն։ Երևանը ցուցադրում է այն, ինչի մասին մարդիկ խոսում են շշուկով ու թանկ վճարում։ Երևանն է խոսում։